Ընդդիմությունը պետք է անընդհատ այս ժողովրդին ասի, որ այս իշխանություններից հետո կյանք կա, ու ցույց տա այդ կյանքի իր պատկերացումները, այլ ոչ թե ֆիքսի, որ մենք ինչքան վատ վիճակում ենք, ինչքան մեռնում ենք, ժողովուրդ, փախեք, վերջ, ամեն ինչ ավարտված է։ Ոչինչ ավարտված չի, Հայաստանը մնալու է ու շարունակելու է, եւ այս իշխանություններից հետո բնականաբար այն արժեքային համակարգով, ինչին դավանում ենք մենք բոլորս, անկախ քաղաքական բազմաթիվ հարցերի շուրջ ունեցած այս կամ այն տարբեր դիրքորոշ, բայց արժեքային տրամաբանությունը, որ չի կարելի հայ առաքելական եկեղեցու վրա հարձակվել, չի կարելի վեհափառ հայրապետը, դաստիարակության հարց է, էլի, վեհափառ հայրապետին, ասենք, ամեն մի վերջը ավազանի անունով դիմել, չի կարելի քահանայի վրա ածու ուղարկել, չի կարելի կան, որոնք որ անկախ նրանից, ես չգիտեմ, ես թրիփի մասին ինչ կարծիք ունեմ, դու ինչ կարծիք ունես, այդ չի կարելիները մեզ միացնում է, կամ կարելիները մեզ միացնում է։ Այսինքն, երբ որ դու խոսում ես անընդհատ ֆատալիզմով, ժողովուրդ շատ վատ է, կործանվելու ենք, վերջացնելու ենք, ոչ մի բան չենք կործանվելու, չենք կործանվելու, չենք կործանվելու այն պատճառով, որ մենք պիտի կարողանանք համախմբվել, համակարգային ստեղծել մի այնպիսի իրավիճակ, որ այս իշխանություններից հետո մենք կարողանանք այն ավերները, որոնք որ գործել են, վերացնել եւ Հայաստանի համար ռազմավարական ապագա ունենալ։